Ձեր համայնքների խոշորացման հետ կապված ինչ կարող եք ասել, ձեր համայնքում դա որքանով արդյունավետ կարող է լինել։ Ուրեմն բոլոր ռեֆորմների մեջ ռիսկայնություն կա, ինչ-որ չափ ռիսկայնություն կա, բայց սա մի նոր մոդել է կառավարման, որ պետք է գնանք էլի, չվախենանք, այդ ռիսկից չվախենանք, գնանք և մի նոր կառավարման մոդելա, որը իսկում է ավելի լավը կմնի, քան նախկինը։ Հավատացեք, որ իսկապես նախկինից ավելի լավը կմնի։ Բայց ո՞նց դժգոհությունների եք դեմ, պարոն։ Չէ։ Բոլորը կողմ են։ Բոլորը կողմ են։ Իսկում է դուք էլ եք կողմ։ Ինչ ռիսկի մասին է։ Ռեֆորմային ռիսկի մասին։ Կոնկրետ ավելի։ Ամեն մի ռեֆորմ իր ռիսկեր ունենում է, էլի։ Օրինակ գյուղապետերը ինչպես կարող են, դեպքում ասում է գործազրկություն չի լինի գյուղապետերի շրջանում, բայց ինչպես էլ եթե խոշորացնեն ապա գյուղապետերը լինելու են։ Հիմա այս մի բան ասեմ, որ ոչ մեկը դրան չանդրադառնա։ Ուրեմն երբ որ մի գյուղապետ, որ ինքը ամբողջ կյանքը տրակտորիստից բացի ուրիշ բան չի աշխատել, իր ազգը շատ է, դա արդեն 20 տարի է գյուղապետ է ընտրում եւ այդ գյուղին ոչ մի օգուտ չի տալիս, իսկ այս պարագային նման դեպք չի լինել, հավատացեք, 20 տարի գյուղապետ է ընտրում, իր ազգը շատ է, բայց այդ գյուղին ոչ մի օգուտ չի տալիս։ Պարոն Խոշոտյան, իսկ ինչ կարող եք ասել 3-4 տեղի ունեցած միջադեպին ձեր տղայի հետ կապված, որ Սդեղի գյուղում ձեզ կրթությունը որ հիվանդանոց է տեղափոխվել։ Ում են նա տեղափոխվել։ Ոստիկանության հետաքննություն է կատարում եւ երկու հոգի վնասվածքով, մեկը ընդ որում շատ ծանր վնասվածքով եւ այդտեղ Տիգրան Խաչատրյանի անունն է։ Տիգրանը ստեղ է, Տիգրան Երևանում է, Տիգրան ինչ ունի Սդեղի գյուղում անելու։ Պարոն Խաչատրյան, Բուդաղյանների գործով ինչու եք խուսափում դատարան ներկայանալու։ Ես քի պետք է խուսափեմ։ Ձեզ կանչել են։ Չէ։ Իսկ եթե կանչեն։ Որ կանչեն կգնամ, էլ ինչ խնդիր կա։ Պարոն Խաչատրյանի խոսքը ձեր Սեվիլյանին ճանաչեց։ Խոսքին է նրանց խոսքը որքան է որոշիչ։ Հակոբյանների։ Ասել եք, հետաքրքրություն ունի, որ մարա միշկանը, բայց այդ մարդիկ իրենց հարգանքով պատի ունեցող մարդիկ են, քի պետք է որ բան ունենան։ Ես իրանքն էլ արած գործում են, այդ ժողովրդի կողմից պակես կանաց են եղել։ Ինչ ա եղել, որ ես դերեք որ։ Պարոն Խաչատրյան, որպես պատերազմի մասնակից, ես առաջադրված մեղադրանքներին ես ծանոթ եք, ինչ եք կարծում, ես կարծում եմ, թե ես չեմ, թե ինչի համար դիան մեղադրված։ Ապրի ձեր փակուցի զանգվածային անկարգությունը կազմակերպելու փորձանքը։ Բայց կարա ինքը զանգվածային անկարգություն անել։ Ինչ է կարծում։ Կարո՞ղ եմ։ Բերո՞ւմ եմ դստերից։ Է։ Մենք մեծ ցանկի հարց պատասխանել չի գործի։ Հա, Խաչատրյան, Տիգրան Խաչատրյանի հասարակությունից մերից հաստատի համար չի կարող ինչ-որ քայլեր պետք է որտեղ տարվա ընթացքում մի քանի դեպք է մամուլում հայտնվում, որտեղ մարդ ճանաչում է, ոչ թե այդտեղ բանան ես խոսես, քեզանից դուրս խոսես։ Ես երեք Գորիսում եմ եղել եւ քաղաքի բնակչության մեծ մասը ու մեծ ոչտունը այդ միջադեպի մասին եմ խոսում։ Դուք տեղյակ չեք Տիգրանը։ Տիգրանը չտեղյակ, Տիգրանը չի եղել որ միջադեպ լինի։ Պարոն Խաչատրյան, ի՞նչն է պատճառը, որ անդադ իր անունը շոշափում են տարատեսակ սկանդալային մի բան։ Ես ինչ ասեմ, դուք ավելի լավ կիմանաք։ Ձեր դեմը ուղված, հա՞, դա պատմել։ Երևի, երևի, երևի։ Պարոն Խաչատրյան, ձեր Եթե քո հանդիս չեք տա, չեմ ես։ Դուք պատրաստում եք նոր դիսերտացիա գրել, որտեղ գոհի ղեկավար ասաց, որ այսպեսի բան չի պաշտպանվում։ Ո՞վ ասել։ Գոհի ղեկավար։ Ես քարտ չեմ բացել։ Քաշի հետ քարտ չեմ բացել։